اسمع، إيراكانوم يتكالا ميمان أسانغور نوريس شدارنا بور بارزابس ميامي سي بوامي سيري كامي سي تو هاندي بين كونوي نايس بيسا كي بانو فوسان كاي غوسنا كان لين يس سان بور آرتور غويكا غرم مارل آرنوازن بور يس شات بريد بيجون فاغات سورواكي نوتيري ويشنم كي بورتشم نايف اتما وقتا كار لين بس ميمان أسانغ كيس باتي بور كن ناركيتينغ يتا رسورس تشليني պատմաբանը անհանգիստ չգնա արխիվում, չնստի, չաշխատի, չհավաքագրի այդ գումարները, գիրքը չգրի, մյուսը գումար չունենա տանի տպարանում տպի, և հետո այդ գումար չլինի, որ դա դնենք կայքի մեջ տարածենք, մեդալի մնալու է հերթական մեր այս տեսակի խոսակցությունը։ Ես դրա համար չէի ցանկանա, որ օրինակ մենք հիմա իսկապես, որ մենք եթե որոշել ենք գործնական մի բան անենք, պարզապես հանձնաժողովի նման պարտ կատարենք, ամիսը մեկ միանանք, մի հատ թեմայի շուրջ, որտեվ պատմական պատմության մասին Վարդանի ասած, որ շատ կարևոր է, պետք է պատմաբաններ միանան։ Մենք այ հիմա պետք է աշխատանք տանենք, մենք մեր բանով, հա, ոնց հետազոտական իմաստով գտնենք մի 10 պատմաբան, խնդրենք ասենք հավաքվեք իրար գլուխ միասին հետազոտեք, տեսեք ոնց է դա դառնում, հետո ներկայացրեք այն մարդուն, որ դա կարա բարձրաձայնի, որ դառնա ծանր հրետանու կրակոց։ Պատմաբանը, որ պարզապես իր գիրքը ոչ մեկ չկարդա, իմաց չի լինելու։ Ուզում եմ ասեմ, մեկ եք չկրկնենք 30 տարվա սխալները։ Որտեվ 30 տարի այս թեման գնում է, պատմաբանները պետք է խոսան, այս պետք է անեն, այն պետք է անեն, դիվանագիտությունը թույլ է, թե ուժեղ է, երբ որ պետք է եղել հնչեցրել են, երբ որ պետք է եղել չեն հնչեցրել, կամ տենց են պատկերացրել, էլ հասնենք Վիլսոնյան փաթեթին։ Վիլսոնյան փաթեթը 100-ականի տարվա բանն է, հույսով եմ, որ այս տարի առաջ անգամ Հայաստանում գոնե 1-2-3 պետական չինովնիկ դրա մասին կբարձրաձայնեն, դրա 100-ամյակը կնշվի, հա, առնվազն գիտենք, որ դաշնակցությունը բանը անելու դրա մասին խոսա, բայց 100 տարվա մեջ պետությունների սովետով էլ անցնելով նույնիսկ ցեղասպանության խնդիրը չեն տեղ հասցրել։ Եկեք ճիշտ քայլերը մեր բանով անենք, մենք պետք է հասկանանք, թե ինչ ֆունկցիոնալ կառույց պետք է լինի, որ կարողանա կազմակերպչական ֆունկցիաները տանի։ Մի կողմից ասում ենք, պետության թելի վրա լվացքը չենք ուզում կախենք, որովհետև մենք պետք է անենք, բայց այդ թելի վրա ու այդ լվացքը պետք է այնպիսին լինի, որ իրան առաջ տանող ու ասենց ասած դրոշակակիր պետք է լինի։ Ադրբեջանը ինչին է հասել, ինքը չունի այս ամեն ինչ, ինչ մենք ունենք, բայց ինքը ինչ արա, կանչել է 100 պատմաբանի, փողը տվել է, ասել է գնացեք իմ ուզած պատմությունը գրեք, հետո էլ փողը դրել է, սաղ աշխարհով մեկ տարբեր տեղերում տարածում է դրա մասին։ Հիմա այս ամեն ինչի հետ կապված ես ուզում եմ, որ մենք պարզապես չմտածենք, թե վաղը մի շաբաթվա մեջ ամեն ինչ ստացվելու է, պետք է կազմակերպել, պետք է ռեսուրսները գտնել, արխային լինել, որ պատվերը տալուց ռեսուրս ընկան։ Ես օրինակ հիմա պատկերացնում եմ, թեք Վարդանին ասում ենք, Վարդան ջան, դե դավայ նստի մի հատ, կամից գրի տենամ ինչ ես անելու։ Եվ Վարդանի առջև պատվեր պետք է դնենք, որ Վարդանը կարողանա ճիշտ ձևով մեր ուզած համար Իսկանդեր ձուլած թուղթ գրի, որ մենք ճիշտ ծանր հետանինը ճիշտ կետին կրակի։ Այլ պարագայում Վարդանը մենակով այդ կանը չի կարողանալու իրա վրա վերցնի։ Դա համար ես ավելի ուրախ կլինեմ, եթե իսկապես բոլորի շնորհակալություն ասելով այս գրի կետերը բոլորը գրի եմ առել, այն ինչ որ հնարավոր է իսկ կյանքի կոչելու իմաստով, որ փորձենք նախաձեռնելով անենք նրանից, որ այսօր կպայմանավորվենք, որ այո, եկեք օգոստոսի 4-ին ժամը 7-ին նորից հանդիպենք, կամ օրինակ օգոստոսի 1-ին ձեզ կտեղեկացնենք, որ օգոստոսի 7-ին է հանդիպում ելնելու, բայց ավելի պատրաստ հանդիպում է լինելու։ Ինձ թվում է ավելի ճիշտ մոտեցումը։ Ես ցույց մի ռեպլիկ։ Ես ուզում եմ ձեզ ցույց տամ, կներեք։ Ահա Վիսունյան իրավարար վճիռը, որ ես ստացել եմ Վաշինգտոնից, ասել իր պետական մեծ կնիքը։ Շատ ուրախ եմ, ֆանտաստիկ է։ Ես շատ ուրախ եմ տեսնեմ, թե նույն Միացյալ Նահանգները, որտեղ դուք գտնվում եք, ոնց է իրա ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիային ասել, որ դեղողերդ ազատագրի։ Հավատում եք դրան։ Այո, այո, այո։ Հա, այն է Ամերիկան։ Ես կարող եմ բացատրություններ տալ։ Տրամփի օրով, դե չէ, բացատրություն մի տվեք, Տրամփի օրով ես այսօր տեսնում եմ, ոնց Ամերիկան վերաբերվում Հայաստանին, կապ չունի դա վերաբերվում։ Հա, դե բա մենք գլխավորը ասենք, չէ՞։
բայց որ իրական քանակի փոխանջատիրությունն էլ ես ներկայացրել եմ Սևիրի Դաշնագիր ստորագրած բոլոր պետություններին։ Ներկայացրեք մի անգամ էլ եւս, դրանից ի՞նչն է փոխվելու։ Արդյունքը եթե լինելու է 0, ունենալու ենք 0։ Հիմա իմ խնդիրս նա է, որ մենք ալևս անարդյունք աշխատանքներով չզբաղվենք։ Զբաղվենք նրանով։ Պարոն Թևանյան, հարկավոր է ամեն գործին հավատալ, պայքարել եւ հաղթել։ Պողոսյան եմ, ազգանուս Պողոսյան եմ։ Շատ ուրախ եմ, այդ հավատը ձևավորում են, այդ հավատը ձևավորում են փոքր հաջողության քանակներով։ Հենց որ ձեր ասած small success story-ները կլինեն, big success story հետևից կգալեն։ Բայց միչև դա տեղի չի ունեցել, նույնն ենք ասում, Վարդանը լավ կետ ասեց, Ալիևը ասում է Երևան, որ գոնե Ստեփանակերտ ունենա։ Եկեք այսօրվանից Բաքու ասենք, ինչ ենք մենակ հյուսիսային Արցախից գոց։ Բայց ուզում ասեմ, մյուս կողմից էլ պետք է հասկանանք, թե ոնց քայլեր անենք, որ մեր այս երազանքների համար առաջի ֆունդամենտը փորենք, բետոնը լցնենք, առաջի աղյուսը դնենք, երկրորդ աղյուսը, երրորդ աղյուսը, որ բարձրանանք, հասնանք մեր ուզած բարձունքին, հետո կտուրը դնենք, որ այդ շենքը կայանա, որ այդ շենքը կոչվի մեր երազանքը։ Դուք տունը սկսում եք երազելու, բայց տունը կառուցելու ունի իր գործիքակազմը, չէ՞։ Մի հատ հողն եք ուսումնասիրում, մի հատ հասկանում եք, ստեղ ես կարալու եմ տուն կառուցեմ, թե տուն եմ կառուցելու, որը առաջի քամուց փլվելու է։ Ես ուզում եմ, որ անիմաստ տեղը նորից ինքներս չսխալ ոգևորությամբ առաջ չգնանք, այլ փորձենք ճիշտ քայլերով երազանքը թող 5 տարվա մեջ հասնի, երազանքը թող 10 տարվա մեջ հասնի, բայց այդ 5 ու 10 տարին ճիշտ քայլերով գնանք դեպի այդ երազանքը, որ տեղ հասնենք, ասենք, այ ասեցինք, եղավ։ Դրա համար մեկ անգամ եւս ինձ թվում է, պարզապես ինչ եմ բանանում, որ աչինը 2 ժամից ավելա քննարկում է գնում, այնչի համար շնորհակալություն, հա, դա բանանելով։ Շատ լավ մտքեր եք ասել, բայց նրանից, որ մտքերը լինելու են 3000-ը, այլ ոչ թե ընդամենը 3, բայց կարևորը, որի վրա կենտրոնանալու ենք, կարող է մեզ խալ տեղ տանի, որ ճիշտ քայլերով գնանք, թող 1 գաղափարը լինի, առաջի քայլը անենք, երկրորդ քայլը անենք, երրորդը ունենանք։ Ցանկացած մարդը իր օրվա ընթացքում, եթե գրի միանգամից իր սահ կյանքի, չգիտեմ, 100 տարվա անելիքը, այդ հաջորդ օրը ոչ մի կողքը պլյուս չի դնելու։ Բայց եթե գրում է, վաղը պետք է գնամ, ես անեմ, ես անեմ, ես անեմ, ես անեմ, ու օրինակ 5 գործողություն, որը ֆիզիկապես եւ ռեսուրսապես հնարավոր է, կատարում է ու այդ օրը դառնում է ամբողջովին նպատակային առաջ գնացած։ Իմ խորհուրդս դա է, որ միգուցե պայմանավորվենք, ասենք, օգոստոսի 4-ին հաջորդ օր բանը, 1 ամսից հանդիպումը, բայց եթե նենց է, որ մեզ պետք կլինի 2 օր էլ ինչ-որ մի թեմայի վրա ճիշտ աշխատած նոր հանդիպում անենք, միգուցե դա է ավելի ճիշտ մոտեցում։ Երկրորդը մի բան հասկանանք, 12 թեմա անցավ հաջորդ տարվա մեջ, նույն թեմաներն ենք խոսալու։ Իմ համար կարևոր մի բան է դառնում, որ ես գույքագրումը մի հատ բոլորս տեսնենք, առաջնահերթություն գրենք, ու հասկանանք առաջնահերթությունը որն է, ինչի վրա մենք կարող ենք աշխատել։ Արդյոք ունենք առնվազն մի 10 հոգի պատմաբան, որը կկարողանա պատմական թեման ուսումնասիրել։ Ունենք 10 հոգի քաղաքագետ, որը քաղաքագիտական մոտեցումը կդան։ 10 հոգի մարդ, որը չի ալարի ու կգնա կհավաքագրի այդ պատմությունները, բազաները, աշխատանքը կատարելու է, կարողանալու է բոլորին ժամանակ գտնի, չգիտեմ, Facebook-ով, սոցիալական ցանցով, email-ով, հեռախոսի զանգով, հարևանին գտնի, որ նույն սաղի ցուցակները ճիշտ բոլոր անունները ունենանք։ Որ քայլերով ենք դա անելու, որ իսկապես նորից մի ամիս հետո չգանք ու նույն ձևի այս նույն ամեն ինչը ասենք լավա, լավա, լավա ու վերջում բանը։ Եկեք մի հատ էս առնվազն այն ինչ որ այսօր հնչել է։ Արտուր ջան, վստահ եմ, որ քո մոտ այդ ամեն ինչը երևի կգրված կլինի։ Ձայնագրում ենք։ Հա, ձայնագրելուց էլ կարողանաս անես։ Դրա առաջնահերթությունները նշվի, ով ոնց ինչ առաջարկ արե, ոնց կարանք բան անեն։ Միգուցե այդ մարդիկ նաև կասեն, ես դեռ 2 ամիս այն ժամանակ պետք պատրաստեմ իմ ասած գաղափարի համար առաջարկը հնչեցնեմ։ Նրանք Տիկին Ավաքյանը ունի արդեն թանգարանի գաղափարը, կարող է միանգամից ուղարկի, բայց Վարդան ջան, կարող է քեզ պետք անելու կոնկրետ ցուցակ, կոնկրետ մարդկանց, կոնկրետ ինչ-որ բաների վրա նախնական խոսալ ու հետո առաջարկ անել, որ այս 15 պատմաբաներով պատրաստենք այս մի թեմայի վրա ձեզ ինչ-որ
չասեմ լեկցիայի պարզապես, այլ ուղղություն տալով խնդիր ներկայացնել։ Էմյուսը կարող ասի, այսինքն ես պատրաստեմ, չգիտեմ, տեղեկատվական բազայի համար ես աշխատեմ։ Ես ունեմ քարտեզ, պապիկիցս մնացել է, որտեղ ճիշտ հայկական անունները գրած է, որտեղ եմ ուղարկում ֆոտո եմ անում, լավորակով սկան եմ անում, տալիս եմ ձեզ, որ չգիտեմ, Մարտու ջան, մի անգամից դիր վեբսայթի վրա, մի անգամից դիր կայքի վրա, այս կայքի մեջ դիր անունների ցուցակը էսա, նստենք պատրաստենք ու էսի ասենք Միքայելն էլ առաջ տանենք։ Ինձ թվում է, էս մի գաղափարի վրա արժե խոսալ, եւ իմ կոչս այդ կլինի, որ դու մի հատ այդ ամեն ինչ հավաքագրես, բոլոր իմեյլները կա, կարող ես մեկ անգամ ուղարկել այսօրվա քննարկման հաշվետվությունը հակերջ նամարտիկ, նայ եթե կունենան ավելացում ավելացնեն, իսկ մենք էլ փորձենք այդ նախաձեռնության իմաստով, երբ որ հավաքագրենք, խոսենք այդ տեխնիկական կյանքի կոչելու գործողությունների շարքը, հա, ոնց ենք պատկերացնում անել, որ կարողանանք տեղ հասնել։ Իմ առաջարկս դա է, պարզապես, որ իրականում արդյունք, դեպի արդյունք միտված մեր քննարկումները լինեն։ Շնորհակալություն։